իմ լավ ժողովուրդ ջան, ուրեմ ես սյոտկի որոշեցի հետաձգեմ ես բարեգործական ստրիմերը, որովհետև ինտերնետ չունեմ ժողովուրդ ջան, ու ստիպված ամեն անգամ գնում եմ ընկերներից մեկի տունը, որ ընդեղ ինտերնետ բռնի եւ այլ եւ այլ։ Իմ ես տարածքում, որտեղ որ ես եմ գտնվում, էլի եմ ասեց, ձեզ անտենեն վնասվել է ինտերնետի, ու իրանց ժամանակ է պետք, որ միջև սարքեն, չգիտեմ, կարող է վաղը սարքեն, կարող է 5 օրից, կարող է մի շաբաթից, եւ շեմ սենց անորոշ ես չեմ ուզում ժողովուրդ ջան, որ ստրիմեր լինի։ Դուք հենա տենում եք, ես էլ մեծացնեմ, ես դոնատը տեսեք, էլի։ Ինչքան է։ Ահա, 4078 ռուբլի հավաքել եք, ժողովուրդ ջան։ Էդի արդեն ինչքան կանի, հասա մտար այն սարքը, որը որ պետք էր իրանց, ես ձեզ ասել եի, հաշմանդամ երեխաներին մտավոր խնդիրներ ունեցող հաշմանդամ երեխեքի մտավոր կարողությունները զարգացնող սարքը արդեն կարան առնենք, իրանք էտի արդեն հաստատ կարան առնեն 4000 ռուբլին, էտի 30000 դրամից, հա, այտենց ավել փող է անում, պտի որ էտ հաստատ կառնեն, հալալա ձեզ ապրեք այս քանի օրվա մեջ, որ դուք խզարեցիք պրոստը, ժողովուրդ ջան։ Բայց ես չեմ կարա ամեն օր հելնեմ, ասենք գնամ ուրիշ տեղ, ընդեղից առանց խաղալու ստրիմանեմ, էսի խաղային ալիքա, ես պետք է խաղ ստրիմանեմ, այդ ժամանակ նոր դուք ձեր դոնատներն անեք, ես չեմ կարա ասենց նստեմ նայեմ ու դուք դոնատ անեք, չէ ժողովուրդ, ես չեմ կարում, նենց որ հայտարարում եմ հետաձգված բարեգործական ստրիմերը, երբ որ կլինի ինտերնետ նորմալ, ժողովուրդ ջան, միանգամից ավելի մեծ թափով բարեգործական ստրիմեր կսկսեմ, 3 օր իրար վրա լավ ստրիմեր կանենք, բարեգործական երկար ստրիմեր, մի 4-5 ժամ, դաժե 6 ժամ ամեն ստրիմը կարելի է անել, առավոտից կարելի է անել, սպասեք ժողովուրդ ջան նրան, որ ես մտնեմ ուղիղ եթեր, ուրեմն ինչա պետք անել դրա համար ժողովուրդ ջան, խոսքերիս մատերի արանքով չվերաբերվեք, շատ կարևոր է, լսեք ժող, անպայման բաժանորդագրվում եք Fecalife ալիքին, անպայման սխմեք զանգակի վրա, որ հենց մտեմ ստրիմ, միանգամից ձեզ նամակ գա, որ Fecal ստրիմ է անում, որ միանգամից բարեգործական ստրիմերը ավելի մեծ թափով սկսենք, ավելի հավեսով, 4000 ռուբլի ես հպարտ եմ ձեզանով, հալալա ձեզ ժողովուրդ ջան, այնտեղ երկերով ամեն ինչով ու այն դոնատներով PayPal-ի 5000 ռուբլի հաստատ հավաքված է, անկասկած 5000 ռուբլի դուք արդեն հավաքել եք, 40000 դրամից ավել փող եք հավաքել 2 օրվա մեջ, ժողովուրդ ջան, անպայման բաժանորդագրվում եք Fecalife ալիքին, այս վիդեոն տարածում եք անպայման, ես ձեզ կոնկրետ օր չեմ ասի, որովհետև ես ինքս դաժե չգիտեմ, ուրեմն ժողովուրդ, բաժանորդագրվում ենք, որպեսզի հենց մտնեմ ստրիմ իմանաք, անպայման, նորից 50 անգամ կկրկնեմ, չեմ օգնի, անպայման բաժանորդագրվում եք Fecalife ալիքին, ժողովուրդ ջան, տարածում ենք ստրիմը, ասում ենք ընկերներին, սպասում ենք ինտերնետըս դզվի, որ միանգամից մի քանի օր լավ երկար բարեգործական ստրիմերը սկսվի, ժողովուրդ ջան, սյո, առայժմ ժողովուրդ ջան, կապի մեջ, հուսանք շուտով ինտերնետը կդզվի, շատ շուտ, ավելի շուտ, քանի որ մենք պատկերացնում ենք, աստված բոլորիս հետ, աստված սաղի հետ, ովքեր որ դոնատ են արել, ովքեր որ տարածում են ստրիմը, ովքեր լայք են դնում վիդեոին, ժողովուրդ ջան, սաղից սիրում եմ, պաչում եմ, դավայց է ժողովս։